Ավելի մի սուր արդեն տաղավարում է, մեր կողմից շատ-շատ սիրված մի հրաշք, մի բալիկ, որ արդեն եղել է մեր տաղավարում հյուր, իր նախորդ տեսահոլովակը, այժմ նոր տեսահոլովակը և մեր անոնսում կա քո տեսահոլովակը, դե լա չարաշայում ձեր անվերություն, այգ լսոտոններ, իմ հյուրն է շատ մի սիրուն աղջնակ, Դալիտան, ողջույն Դալիտան, ինչպես ես? Շատ լավ եմ, մերսի, եւ շատ ուրախ եմ, որ այսօր ձեր հյուրն եմ։ Գիտե շատ են ուրախ լինում, որ գալիս ես դեմ մեր մոտ հյուր։ Դա այնտենես ինչի՞ց է։ Շատ հաճելի է այստեղ հիմա համար։ Գործերը լավ են։ Այո, լավ են։ Ո՞նց ես անցկացնում ամառային արձակուրդները։ Հանգստանում, քանի որ ամառային արձակուրդներ են, առավոտները մի քիչ ուշ եմ արթնանում։ Լիգումները ուշ ես քնում։ Ну, կարի, ասել եմ։ Ինչ ես անում, հեռուստացույց ես դիտում։ Հեռուստացույց եմ դիտում, համակարգչով եմ զբաղվում, զբոսանքի եմ գնում, ընթերցում եմ, դե լավ, ես գիտեմ, որ ունենք նոր տեսահոլովակ, արդեն իրաքի գնացել, դու հիշում ես քո տեսահոլովակի կոդը։ Այո, 122։ Հետ քվեարկել ես։ Այո, քվեարկել եմ։ Իսկ ընկերուհիները։ Դե իրենք բայ դալիդ գիտես քվեարկել եք ես։ Այո, քվեարկել են։ Լավ, ես ուզում եմ ավելի մանրամասն ասեմ, արգելեստատորներ, Դալիտան Ավանեսյան 10 տարեկան է, սովորում է դպրոցում, 7-րդ դասարանում։ Այո։ Նոր տեսահոլովակի պրեմիերա հերկուսի շրջանակներում կանենք ակորդ ծրագրով։ Ասեմ, որ տեսահոլովակը նվիրված է Դալիտայի սիրելի պապիկին, չէ՞։ Այո, Մարտիկ Ավանեսյանի հիշատակին, շատ սիրելի պապիկին, եւ 2009 թվականի հուլիսի 15-ի Թեհրան-Երևան ավիավթարի բոլոր մնացած զոհերի հիշատակին, այո։ Դե լավ, արգելեր ստատողներ, քանի որ մի քիչ երկը արագ է, որ ավելի հասկանալի, որ Դալիտայի պապիկը միշտ սիրել է արագ մարդ եւ աշխուշ անձնավորություն։ Այո, եւ այսպեսի տես երևի շատ տխուր, հա, ողբային բան չլներ, դու պարզապես այդ ձևը որոշեցի պապիկի հիշատակին երկնում ես։ Այո, նաեւ որոշեցի Հայաստան թեման ընտրել, որտեւ նա շատ է սիրում հայրենիքը եւ այդ դեպքը պատահեց հայրենիք գալուց։ Ցավոք, որ պատահեց։ Դե ինչ արած, լավ, համենայնպես ես առաջարկում դիտենք տեսահոլովակը, իդեպ ասեմ, հեղինակը Դալիտան է, չէ, երաժշտության։ Ոչ, խոսքը եւ երաժշտությունը գրել է Լիլիթ Նավասարդյանը։ Ոչ։ Է, որոշ քան ինֆորմացիա ունեմ։ Իսկ ռեժիսորն է Շահեն Նազարինկոն, ուզում եմ ողջունել իրեն։ Ասի պրովոկացիա անեմ քեզ, այն էլ ստացվեց։ Ահա, եկել ուզում եմ շնորհակալություն հայտնել Արմեն Թադևոսյանին իր աջակցության համար։ Շատ լավ։ Դե լավ, կոդ 122 արգելեր ուսատողներ, դիտում ենք Դալիտա Հայաստան և վերադառնում ենք ակորդի տաղավար, համեցեք։
Վերադարձանք տաղավար, դիտեցինք 822 Դալիտա Հայաստան, շարունակ ենք զրույցը, բայց զանգից հետո, զանգունեք, ալո բարև ձեզ. Բարև ձեզ. Ում հետ ենք խոսում? Աննան է ձեզ հետ խոսում. Շատ հաճելի է, Աննա ջան. Ձեր է շատ հաճելի. Ինչքան հիշում եմ, դուք իրավաբանական… Իրավաբանական ոչ, ոչ. Չէ, մասնագիտության… Ես մասնագիտության ոչ, մանկավարժ եմ… Հա, չէ, խառնեցի, կներեք, էլի Աննայր զանգել, հա… Ոչինչ, ողջունում եմ ձեզ, հյուրին, շատ շնորհակալ եմ, Դալիթա ջան, ապրես երբ քո տեսահոլովակը տեսել էի այս հենց ակորդում, երեկ էլ տեսել եմ կենտրոնի, կենտրոն, որ քանիշոր ձայնային հարված ինչպես է կոչվում այդ հաղորդումը, գիտես, ապրես Դալիք ջան, որ այս տարիքից դու այսպես կարողանում ես սիրել Հայաստանը, այդ քո բառից վերացնես, սիրում եմ քեզ Հայաստան, ես ուզում եմ, որպեսզի յուրաքանչյուր մանուկ այս տարիքից այդպես սիրի հայերին. Ես մի շատ գեղեցիկ ընկերուհի ունեմ, որը մի անգամ ինձ ասաց, որ գիտես Աննա, հայերից լավ ժողովուրդ, հայերից լավ ազգ այս աշխարհում չկա, իսկ նա շատ է զբոսաշրջել, նա շատ երկրներում էր եղել, եւ նա ասաց դա, ես հասկացա, որ իսկապես հայերից լավ ազգ չկա, եւ եթե մենք այս տարիքից էսպես սիրենք մեր Հայաստանին, երինի մեջ երկիր ուրիշ տտեսկվի, շատ գեղեցիկ տեսահոլովակ էր ապրես Բալիք ջան, ես ձեզ անկանում եմ, որպեսզի դու հետագայում էր շատ գեղեցիկ և հայրենիքի նվիրված այդպեսի տեսահոլովակներ ունենաս, ավելի քան արտասահմանյան ինչ-որ տեսահոլովակներ, ես ողջունում եմ միայն այն ինչը, որ հայացի է, հայրին է վերաբերվում և սիրում եմ հայր. Շնորհակալություն. Հարգելի սիրելի հայուհի, մենք էլ իհարկե ձեզ ենք սիրում և շնորհակալություն ձեր լավ ժերփոսքի համար և ընդհանրապես, որ դիտում եք բացի ուրիշ հեռուստատեսության երաշտական հաղորդումներից նաև հաղորդը։ Դալիթա ջան, տեսա՞ր ինչ լավ խոսքեր ա։ Այո։ Սիրում ես, որ քեզ լավ բաներ են ասում։ Շատ։ Հա, ասենց, կարմրում ես։ Կարմրում ես։ Իսկ քեզ հեռուստատեսությունը որ ցույց են տալիս, սիրում ես նայես, դա ասում ես, վայ, անջատել։ Չէ, նայում եմ։ Հա, նայում ես։ Ու անդհատ ինչ-որ նոր բաներ ես մտածում, այստեղ կարայի սենց անեի, հա, ինչ-որ տենց ընթացքում մտածում ես, թե ծագործում ես, թե մակին այմ ես։ Մեկ-մեկ, այդքան շատ չեմ, բայց մեկ-մեկ ինչ-որ այդպիսի բաները ավելացնում եմ։ Որ մյուս տես ավակում, ոնակ ոնակ, այո, այդպիսի ինչ-որ բաներ։ Մենք էլի զանգունենք։ Հալո, բարև ձեզ։ Հալո։ Ողջույն, ում հետ ենք խոսում։ Փինե ջան, ինչպես ես։ Ես ուր ես շկաս։ Համալայն հանդիպս եմ բայլում։ Բայց ակորդը բանը թողած չէ զանգում։ Ես մի սիտում եմ ուղակի չեմ կարկանում կապնում եք ձեզ հետ։ Կատակ եմ անում, լավա տրամադրությունը։ Կամ հետագայում ես իմ ասում։ Ինձ լինում ում խորհուրդ կտայր Արփինե ջան։ Եթե ուզում ես հասկանալ, ես միայն արաբեի։ Դե ես գիտեմ, որ պետք է ասես դա։ Արդեն որ ցանկանում դրան հետ լեզ ես քեզ, երբ շատ ճանաչեք, երբ քսիպես, ուզանի քեզ խորհուրդ։ Այո, շնորհակալ եմ։ Շնորհակալություն Արփինե ջան, որ դիտում ես, դա մեր շատ ամենաերթյալ ակորդիստներից մեկն է, Արփինեն։ Կա՞ տենց թեմա։ Այո, մտածում եմ։